խնդիրները, որ ես բարձրացրել եի, ստեղծվել է նման հանձնաժողով, թե ոչ և ինչպիսի հարցեր են ընդգրկված ուսումնասիրելու համար, որտեղ ակնառու է ամբացական հետևանքները, որ առաջացնում է այդ ջրային ավազանի ոչ հաշվնակած շահագործում այս տարիների ընթացքում ենք մոտավորապես արդեն երևի մի 1/3 սևան ենք դատարկել 10 տարվա ընթացքում, մոտ 10 միլիարդ ջուր ենք դատարկել այդտեղից, որը բացական է անդրադառնում, վերածել է դրենաժի ոչ միայն արարները, Կոտայքի մարզ, Արագածոտնի մարզ, շեշտակիորեն նվազում են աղբյուրների ջրաքանակը, մի շարք աղբյուրներ ցամաքել են, եթե այսպես շարունակվի և հրատապ միջոցներ չձեռնարկվի, ես կարծում եմ, մենք արդեն խմելու ջուր չենք ունենալու, ոչ միայն ոռոգման խնդիր։ Եվ երկրորդ հարցը սրա հետ կապված, բոլոր երկրներում, երբ ընդերքը դատարկում են, տեղը լրացնում են, ինչ որ ձևի, կամ այն պայեստի են վերացում, կամ պարզապես ջուր են մղում, ծովի ջուր են մղում, որովհետև դատարկտեղը երբևիցե հնարավոր է, որ պետք է լցվի, իսկ այս դատարկության վրա մարդիկ են ապրում։ Պաստորեն Արարատյան դաշտավայրի վրա 33,000 հեկտարից մենք այն կրճատել ենք, մոտ 10,000-ն է մնաց, 10,000 հեկտարը մարդիկ են ապրում, չեք կարծում, որ ուսումնասիրման խնդիր կա, ինչպեսի վտանգներ է դա պարունակում և ինչպես դրա դա կանխել, որովհետև մարդիկ այսօր, եթե մեղմ ասենք, անդունդի վրա են ապրում արդեն։ Այս շահագործումը բերեց հասցրեց նրան, որ մարդիկ, չեք կարծում, պետք է գիտնականները, մասնագետները ուսումնասիրեն, ինչպիսի բացական, պլուս հնարավորություն կա, թե ոչ հայերեն ասած, և եթե այո, ինչ պետք է անել։ Վարչապետը, կառավարությունը մեծ ուշադրություն են դարձնում, բայց եղել են արդեն միջոցառումները որոշակի արդյունքներ են տվել, ձեր ներկայացրած, ուրեմն, առաջիկայում կստեղծվի բնականաբար խումբ միջգերատեսչական հանձնաժողով, կներառենք նաև, գրավիրենք նաև պատգամավորների, եթե կցանկանան, միասին մենք քննարկում կանցկացնենք, ուսումնասիրություն կանցկացնենք, պիտի տեղեկացնեմ նաև, որ առաջիկայում վարչապետի հրահանգով անհրաժեշտություն է առաջացել ևս մեկ անգամ լուրջ ստուգումներ, ուսումնասիրություններ կատարել ձկնաբուծական տնտեսություններում, որպիսի այն խնդիրները, որոնք դրվել էին ձկնաբույսների առջև կիսով չափ պակասեցնելու ջրի քանակը օգտագործման համար, որպիսի տեսնենք սա արդյունավետ օգտագործվում է, թե ոչ։ Եվ վերջերս մենք նախարարությունում ես հրավիրել էի համապատասխան ՀԿ-ների, նաև գիտնականների, որոնք որ այս հարցի շուրջ ունեին իրենց տեսակետները, մենք նաև գիտական խորհուրդ ենք նպատակահարմար գտնում ստեղծել, որպիսի նմանատիպ խնդիրներին մենք կարողանանք հստակ սկզբնական շրջանում, եթե ինչ-որ ծրագիր ենք իրականացնում, որոշում կայացնենք, նոր շարունակենք ծրագիրը, որովհետև ես հիշում եմ, որ տարիներ առաջ, երբ որ ձկնաբույծները հարց դրեցին, որ սկսեն ձկնաբուծական տնտեսություններով զբաղվել, բոլորս ողջունում ենք, ծափահարում ենք, ասում ենք շատ լավ միտք կա, դա պետք է զարգացնել այսօր հանրապետությունում։ Իսկ այսօր արդեն կար ժամանակ հետո, ընդամենը 10-12 տարի հետո, մենք այսօր տեսնում ենք լուրջ խնդիրներ։ Այսինքն, ասելիքս հետևյալն է, որպեսզի մենք քայլ կատարենք, առաջնահերթ պիտի մտածենք, հասկանանք մեր քայլը, նոր այնուհետև թույլատրենք։ Հիմնականում սա է, ես պատասխանեցի ձեր հարցին, եթե կուզենաք ներկայացնեմ։ Որպես նորանշանակ նախարար, կարծում եմ դեռ մենք ժամանակ պետք է տանք, կարձականքենք հաջորդ քննարկումների ժամանակ, շնորհակալություն պատասխանի համար, եւ հուսով եմ, որ հանձնաժողովը կստեղծվի, իրոք ուսումնասիրությունները կկատարվեն դարատապես։ Ես շնորհակալ եմ, դուք կարող եք ձեր հարցերը շարունակել, անկախ նրանից, որ նորանշանակ նախարար եք։